Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բայց որ դες համար չեն Ամաց ինչ տաղավարում ես պատրելը։
Հայաստան մակարդակից գոհ ենք, բայց աշխատելու շատ կա, աշխատում ենք նաև այդ ուղղությամբ, համագործակցում ենք դիմերի հետ, մասնակցում ենք ավականում։ Ժողովրդավարությունը սկսում է ընտրություններից, եթե ընտրությունները չեն, ընտրությունները նորմալ են անցկացվում, այդ նշանակում է այդ հետագա աշխատանքը արդյունավետ է։ Ես ամենը կարևոր չէ, որ ընտրությունները մարդիկ արտահայտելու են դրան ասել, արտահայտելու որոշում կայացնելու ընտրությունները, իսկ մնացած այս ֆունդամենտալ հանգամանքը, որ ուժեղելի, մնացած արդեն աշխատանքի արդյունքը ավելի է։ Ասում եք ես շատրվանները միացնելու եք ես Շատ է տակուսքիր է, գեղեցիկ աշտ, թթու ջուր է, որ տեղա թթու ջուր է, այն ներքի մարկը, շատ լավ, Ալե հետաքրքիր է, կյանքում չեմ տեսել, թե պախլավան ոչ է, ես ձեզ մի բան ասեմ, հիմա ես որ տեսա, ես պրոցեսը շատ նմանա, են
թխվածքի, որը Իջևանում պատրաստում են, բան ենք մենք անունը թրթևուտ ենք ասում կամ նազում։ Ճշգրիտ նույն ձևի են պատրաստում։ Ուղղակի այնտեղ փոքր յուղը քսում են եւ բանի փոխարեն չէ, շաքարավազ ունի։ Յուղ շաքարավազ ունի։ Gavarria, aguantando el cama, pero no te estás.